Այսեք արագած քիրկը գա 14-րդ գլուխ 12-րդ համարը, այսեք ինչ կսե։ Ջամփա գա, որ մարդուն շիդակ երևնա։ Ինչպես այս մարդուն էր։ Բայց ամոր վերջավորությունը մահվան ջամփան է։ Ինչպես մեզ մեզ շադերուն նաև։ Մենք կգարցենք, որ մեր մտածելակերպը, մեր ընթացքը, մեր սպաղումը, ուրեմն ասիկա ուրիշ թասմը մեզի գպանա մեր արջևը։ Գյանքի մեջ երեք գողմ գա։ Մենք ընդհանրապես երկու գողմերը գարնենք։ Ես տուն, ինքը մենք, չէ՞։ Բայց երրորդ գողմը գմորնանք։ Երրորդ գողմը ճշմարտությունն է, Աստված է, Աստվածաշունչն է։ Այդ երրորդ գողմով պետք է չափենք մենք եւ մյուսը։ Ոչ թե իմ ասածս կամ քու մտածածս կամ ես ճիշտ եմ կամ անիկա սխալ է։ Ճշմարտությունը ինչ է։ Ո՞ն պետք է նայենք, ես եւ անիկա, անիկա եւ մյուսը։ Որպեսի կյանքի մեջ առաջ ետան։ Հոս ինչ էր մեծ արուստը, գիտեմ, պետք չուներ։ Ստագե։ Եվ նայեցեք գործի կանցնի։ Եվ ամենեն վտանգավոր բառը գիտեք կյանքի մեջ ինչ է։ Բիդի բառն է։ Բիդի։ Բիդի բառը շատ վտանգավոր բառ է։ Եվ քիչ հետ կպիտի տեսնենք ինչու համար։ Բիդի քագեմ աշտեմ արաններս։ Լավ բան է ցկտում ունենալը։ Բայց ցեզի պիտի բացատրեմ ինչու համար բիդին վտանգավոր բառ է։ Բիդի քագեմ աշտեմ արաններս, ավելի ընդարձակները պիտի շինեմ։ Ընդարձակը չէ, ընդարձակները պիտի շինեմ։ Քանի հատ։ Ուրեմն, վստահություն չունեմ։ Այս տարվան բարգեված հարստությունը իրեն բավարարություն չէր դար։ Քալդարվա եւ մյուս հաջորդական դարիներում մասին կմտածեր եւ այդ բոլորով ուրեմն ինչ էր ինքը մտահոգեր։ Նույն այդ հոգեպանությունը մարդու կյանքի մեջ է գա։ Ստակ է իր աբական, իր բանը։ Ուրեմն ավելի ընդարձակները, երբ որ շիներ, լուծում էր, հարցում ցեզի։ Նույնն է, ուրեմն ինքը չէր գիտեր խորքի մեջը։ Ինքը գսեր, գիտեմ, եթե անիկա անեմ, լուծում էր, բայց ինքը նորեն մտահոգության մեջ կեր դարվոր։ Խորքի մեջը ինչ գսեր, անմիտ, այսինքն դկետ, խորքի մեջը դկետ էր այս անձը։ Այո։ Հիմա ավելի ընդարձակները շինելով լուծում չուներ եւ այդ նույն մտահոգությունը իրեն մեջը պիտի մնար, նույնպես նաեւ վախը պիտի մնար, չէ՞։ Գրնար փրնգել այդ շտեմարանը, քողցվիլ կամ ոյ մեկ բան կալ, վնաս կալ իրեն, չէ՞։ Ուրեմն հոգ պիտի դաներ, բայց այդ հոգը ոչ մեկ ձևով իրեն բան դավ։ Երկրորդ բացադրությունը, երբ որ գսի ավելի ընդարձակները, ինչի մասին կխոսի, ծարավության մասին։ Ծարավ, ակաության մասին կխոսի։ Եվ նորեն ավետարանը 5 դակարանի մեջը հատված մգա, ժողովող 5-րդ գլուխ 10-րդ համարը, նայեցեք ինչ կսե։ Արձած սիրողը արձատեն չի կշտանար։ Ոչ ալ հարստություն սիրողը եգրի պերքեն։ Ուտան ինչու մատնեց Հիսուսը։ Արձատին նկատմամբ սեր ուներ։ Եվ գյանքի մեջ բոլոր թշպախտությունները, գիտեք ուրգե կսկսի։ Արձատ սիրուտեն են։ Հատոր համար շարագանը խավարման կիշերին կսկսի արձատ սիրության մոլյալ ուտագս է։ Մեր շարագանը, որ գնգարակրի այդ խավարման կիշերի միջատեպը, գսե արձած սիրության մոլյալ, այսին արձած սիրության մեջ մոլի թարցած հուտան մատնեց 30 գդոր արձատի, բայց հետո մատնել են, հետո ծկեց այդ արձատները, մտև խիղջը դանչեց իրեն։ Ագե, հիմա ետ վերադառնանք։ Այս ամմիտ հարուստի արագի մեջ քանի դեռ բիդի բարերը գործածված են, մեկ հատ նայեցեք։ Ինչ բարերը։ Բիդի։ Նայեցեք, գիտեմ, ինչ բիդի անեմ։ Բիդի քագեմ աշտեմ արաններս։ Ավելի ընդարձակները բիդի շինեմ։
Եվոն ամպարեմ ծորենս, եվ ամպոչ պերքերս, աբա ես ինձի բիդի ասեմ, ով մարդկանի եվ այլն, իսկ վարը, ամենեն վարը, տարձյալ հոգիտ, կեզ մե բիդի արնե այս անգամ ով աստված։ Ուրեմն, բիդի ընեմ, բիդի կագեմ, բիդի շնեմ, եվ բիդի ասեմ։ Չորս անգամ բիդի պարերը գործած է։ Ինչ կա հոստեղ, բիդիներու շարտ մգա, բիդի, բիդի, բիդի։ Ուրեմն բիդին հավասարը ինչ։ Սադանան, նախքան սադանա ըլլալը, ինչ էր, բեշտակ էր, ինչպես սադանա տարձավ, բիդիներով սադանա տարձավ, և ես իմա բիդի գարտամ այն դեղերը, բիդիները սադանայի վերազեցին իրեն, բիդիները, բիդի, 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 սադանա, ուրակ բիդի ել եմ ասա, բիդի պարսանամ, բիդի պնագիմ, Եվ բիդի նմանիմ։ Եսայի մարգարեության քիրքի մեջ է գա, 14 գլուխ, 13 և 14 համարներ, նայցեք ինչ կսե։ Եսայի մարգարեն հիմա սադանային էտ կխոսի։ Թուն սրդիտ մեջ ըսած է իր, սադանային մասին է խոսկը։ Երգինք բիդի ելեմ, չէ որ ինգած էր, որպես հրեշտակ, կսե ես երգինք բիդի ելեմ, ինչու համար։ Ու իմ աթորս աստծո ասխերեն վեր բիդի պարսացնը։ Չի պավարար վիր, որ աստվածային հանքամանքին ավելի վեր գսե։ Եկրոր բիդին է ասիկա։ Երորդը, եվ ժողովի լեր ու հուսի կովերը բիդի պնագիմ, շատ պարցր։ Ամբերու պարսություններում վրա բիդի ելեմ։ Եվ վերջինը, պարցրելույն բիդի նմանիմ, աստծո բիդի նմանիմ։ Դեսեք, քանի պարեր գխոզած է։ Բիդի ելեմ, բիդի պարսանամ, բիդի պնագիմ և բիդի նմանիմ։ Իրեն ինչերին սադանայի վերազեցին։ Եվ պայլո ասխը ինչ եղավ, կեղեցիկ ասխը ինգավ։ Եվ այսօր քերեզմանի և թժողքի ինչ դարձավ, հրեշտակ դարձավ, սադանան։ Եսայի 14, թուն արավոդյան ասխ ասելով բայձար նույն այս հատվածը գարտացեք, շատ քեղեցիկ է սադանային ուված, և անունը նաև հոնդեղը սադանային արուսյակ է։ Եսայի 14, 13, 14, և այդ համարներն առաջալ, եթե գարտակ շատ հստակ, ուրեմն գերևա։ Ես ուրեմն մեկ թեր պարպերություն անալ գարտամ, ուրեմն գշարնագեմ, և հոն ամպարեմ ծորենս, և ամպոչ պերկերս։ Հիմա գյանքի մեջ, ոյ մեկ հաչողություն միան մարդուն գբարդի, միան անցին գբարդի։ Կեղեցկություն որ գա այսօր, անցին է, ծայն որ ունի մեկը, անցին է, հարստություն որ ունի, անցին է, ուրեմն նայցեք ինչ կսելոս, և հոն ամպարեմ ծորենս, անցնական ծորենս, և ամպոչ պերքերս, ստագ է, փոխանակ, պարկ դալու, ինչ կնե, շնորագալություն դալու, ինչ կնե, ինգզինքը գքովերք է, ինգզինքը կպարապան է, անշուշտ, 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 անշուշտ